2022 թվականի համար Հաստանի Հարավաքաղաքացիական կառավարությունը կանխատեսել է 7% իսկ Բարենիպաստ արտաքին միջավայրի դեպքում 9% տնտեսական աճ։ Կանխատեսվող տնտեսական աճը ի թիվս այլ միջոցառումների կառավարությունն նախատեսում է իրականացնել տնտեսական երեւժի բարձրացման ողvast ծառայերի ինականացման միջոցով, մասնավորապես պետական ներդրումներ ենթակառուցվածքներում Գործարար միջավայրի բարելավում, տեխնոլոգիական առաջնթացիապողում, տնտեսչական արտանելի հատվածի եւ արտանման խթանման նուռված քաղաքականությունների իրականացում։ Կառավարությունը հայտարարում է, որ գործարար միջավայրի բալավման արձնքում կավելանան ներքին եւ օտարերկրյա միջոցներով ֆինանսավորվող մասնավոր ներդրումները։ Սակայն թուղթը ամեն ինչ ամեն ինչին կդիմանա։ Ապոգայ կանխատեսումների եւ խոստումների վստահելությունն ագրատելու համար փորձենք հաշվանանք իսկ ինչ վիճակում է մեր տնտեսությունը այսօր։ Նախնական տվյալներով 2021, -2021 թվականի երկրորդ եռամսյակում Հաստանի Հարավային տնտեսական աճը նախորդ տարվանուն ժամանակահատվածի նկատմամբ կազմել է ընդհանրնա 2.66%։ դոքոս. Երեք եռամսյակի կտրվածքով տնտեսական ակտիվության ցուցանիշի Աճը, այսինքն 21 թվականի հունվար-սեպտեմբերը 20 թվականի հունվար-սեպտեմբերի նկատմամբ, գազմելը ընդհանրնա 4.4% ընդворում արchnաբերական արտադրանքի ծավալն աճել է ընդհանրնա 0.7%ով։ Գյուղատնտեսական արտադրանքի ծավալը նվազել է 1.5%ով։ Նու աճը ներեցություն գյուղատնտեսության բնակավարում անկումն ավելի մեծ կլիներ, եթե չլիներ զգքնորսությունը։ Ա մի քիչ իհարկե պարադոքսյալ է ինչու՞ զգքնորսություն եւ հաստան կարող եք ասել զգքնորսության դերը գյուղատնտեսության մեջ բավականաչափ փոքր է, բայց եթե արտահանումների մեջ նայենք, արտահանվող յուղմթերքների մեջ ապա զգքնորսության դերը այդքան էլ փոքր չէ։ Աջնապ ավելեշինարությունը, առևտրო զարայություններ, այսինքն տնտեսության ոչ արտահանելի ճյուղերը։ Համատիցի համար ասեմ, որ հոկտեմբերին վիճակը ել ավելի վատացել է։ Տնտեսցյան ակտիվության ցուցանիշը ընկել է 4.3-ի, այո, ընկել է նիշով 4.3։ Եվ սա առանց յուղատնտեսության ու տնտեսական ակտիվության ցուցանիշի մեջ Գյուղատնտեսությունը հաշվում է միան երրամցական կտրվածքներով, բայց եղանակային պայմաններից ելնելով պետք է հասկանանք, որ հազիվ թե գյուղատնտեսությունը երրորդ երամցիակում աճի։ Եթե իհարկե անասնակերը այնքան չթանկանա, որ մարդիկ ճարահատյալ ստիփված չլինեն իրենց անասուններին մորթեն։ Հիմա մյուս խնդիրը այս ամեն ինչի հաշվի առնելով, ինչպես է կառավարությունը պատրաստում Heinz-ի ուստի ապավել 6.6% տնտեսական աճ։ Հաստանի միջին տնտեսական աճը նախորդ 5 տարիների ընթացքում կազմել է ընդամենը 3.88%։ Ահա, ընդունում եմ, որ անցյալ տարվա տնտեսական անկում այդքի վնասեցրել է, բայց պետք է հաշվի առնենք, դա նախորդ թարվա Բարձր տնտեսական աճը 7.6%, որը կազմեց։ Այդ 7.6%-ի աճը հիմնականում պայմանավորված է առևտրով եւ ծառայությունների աճով 5.4%-ան։ Ակնհայտ է, որ նաճն նա արձանագրվել է մանրածախ առևտրի ծվերի կրճատման արդյունքում։ Ինչնիարկե դրական երևույթ է, բայց դա տնտեսական աճ չէ։ Կ히շեսնա որ Փաշինյանը իր հայտնի 100 փաստեր Այս պայն ընդհատված սերիալում parberabar նշում է HDM կտրոնների աճի մասին։ Երևի նկատել եք, որ այդ 100 փաստեր սերիալն այլևս չի հերարցակվում։ Չկա նայվան ռեստորան, որտեղ պարոն Փաշինյանին HDM կտրոն չէին տվել։ Չկա նաև խարվաճարը, որտեղ պարոն Փաշինյանին HDM կտրոն չէին տվել։ Բայց ակներևաբար այդ փաստը ներարված չի կառավարության հաջողությունների ցանկում ոնտեսսիոնը դեռևս չի վերադարձել 19 թվականի մարտակին པարզ մաթեմատիկան ցույց է տալիս որ գոնե 8% աճ պետք է ապահովենք որ վերադառնանք 19 թվականին լենսոր այս պայմաններում երկրաժամկետ պոտենցիալից որը գնահատվում է 5%-ի շրջանակներում 55-ից 75% -55 բացը տնտեսական աճը, իրատեսական չէ։ ը% հարցում երեքից 3.5%։ Կառավարությունը հույսը դնում է իթիվսայլոց նաև ծընձի գնի աճերի աճի վրա։ Որբաթ երեկոյան Լոնդոնի մետաղական բորսայում ծընձերի գնի կանխատեսումները մեղմ ասած լավատեսական չ էին, այլ խիստ հորոտեսական էին։ Անցի գինը սկսում է ԱնԿՆ-ը։ Հիմա հարց. այս ամեն պայմաններում 7% աճը ինչի վրա է հիմնված։ Նույնիսկ առավայության ներկայացած գրաֆիկում երևի տեսել եք, եթե նայել եք կարմիր գույնով։ Նույնիսկ այդ գրաֆիկի ծառս վերլուծությունը ցույց է տալիս, որ 7 թիվը չի ամենահավանական արժեք, 5-ից 7% ና։ Իսկ յո՞ւտի վորդից ցակեց։ Ցակես որտեւ կառավարությունն իր ծրագրի մեջ ասել 7%։ Եթե լավ լինի 9%։ Իսկ Ղազախստանի վերապոխման ռազմավարություն կոչված անհասկանալի փաստաթղթում, որը որևէ նորմատիվ իրավական ակտով հաստատված չէ, բաց որի վրա բազմանդամիվ հողումներ են կատարվում, ընդհանրապես աշխաբաշխական թվեր են տրված բաժ լոգարիթմական հաշվարկը ասում որ 30 տարի վրա վրա պետքա 16% տտեսական աճ ապահովենք չկա նման բան չեն կարող ապահովենք իր տտեսական իջակի մասին որ խոսում ենք ժողովրդին տտեսական աճ տտեսական ակտիվության ցուցանիշը տամն ինչա խորթ է այդքան էլ չի հետագրկվում ավտկանս միշտ ավելի հետագրկվում է գների դինամիկան Արդեն 21 թվականի սեպտեմբերը, 20 թվականի սեպտեմբերի նկատմամբ սփարողական գների ինդեքսը աճել է 8.9%ով։ Նոյեմբերը նոյեմբերի վրա աճը կազմել է 9.6%ով։ Անդորում սրան դամթերք եւ ոչ ալկոհոլային խմիչք ապրանքային խումբում աճը կազմել է ամփոփաբար 15.4% եւ 16.9%։ Որից Բանդжаրեղենի աճը կազմել է 64.5% սեպտեմբերը սեպտեմբերի վրա եւ 63.5% նոեմբերը նոեմբերի վրա։ Բայց պետք է իհարկե հաշվի առնենք, որ սեպտեմբրից նոեմբեր մենք ելի ունեցել ենք գների էական աճ։ Յուղերը եւ ճարպերը 27%, մısամուտը 9%, հացը 10%, իշխան զգնատեսակը 31.6% շաքար 31.1% ըստ մեն հաստանում շաքարի գները աճում են, որովհետև կա մոնոպոլիա, իսկ հիմա այլ մոնոպոլիա չկա, բայց շաքարի գները չեն աճում։ Հիմա այս պայմաններում կառավարությունը դարձյալ խոստումներ է տալիս, բայց սև կարապի տեսության հիմնադիր Նիկոլա Թալեբը ունակ մի առաջարկություն ունի ասում, դիվրոցական ավտոբուսը վթարի ենթարկած վարորդին դարձյալ ավտոբուս չեն վստահում։ Տավնամար Պողոխացյանը այդ մեջբերմանը ցանոթ է։ Բայց որpիսի կարողանան այս ընդ ժողովին պատասխանենք, էկոնոմիկայն ախարն ասում, որը իդեպ, իդեպ կանխատեսել էր երկնիշ տտեսական աճ, ասում է, ես խոսել եմ նոմինալ տտեսական աճի մասին։ Նոմինալ <Numinal> տន្តែս նոմինալ հնայ աճը տន្តែսական աճ չի, ասել է պարոն Խաչատյանը իմ հետ համաձայնվի, որովհետև եթե առաջերթենք պան Քերոբյանի տրամաբանությամբ որ իդեպ լայացի արել գա բյուջեի ներկայացմանը, կարծես թե տន្តែսական զարգացումը պարոն Խաչատյանի հոգսն է, որը մի քիչ այլ գործառույթ ունի։ Ասումա չէ, ես նոմինալ աճի նկատի ունեմ, նոմինալ աճը կախված է инֆլյացիայից, հնայ դեֆլյատորից։ Իսքան դեֆլատորը մեծ, էնքան նոմինալ աճը շատ, այսքան իսքան գները թանկան, կայուն, ըստ դն, իրական տնտեսական աճի պայմաններում էնքան մեր վիճակը լավ կլինի։ Իսկ մի տոկոս իրական տնտեսական աճ 10% դեֆլատոր։ 11% եկնիշ տնտեսական աճ։ Իսկ եթե անկած իրական տնտեսական աճը կազմի մի տոկոս, իսկ ինֆլացիան սպառողական եւ արտսունաբերական գազը 20%։ Այդ դեպքում մենք ունենանք 21% տնտեսական աճ։ Որբիսի այս ամենը չկրկնվի։ չկր Պարոն Խաչատյան, ես ձեր մի խնդրանք ունեմ, མ་រավանդ որ նորտարին ա մտնում։ Իսկ պարոն Քերոփյանը այստեղ չի։ Ես պետքա ձեզ խնդրեմ այս ղիրքը, նվերը, Սամուելյանի էկոնոմիկա ղիրքը։ գիրկ, Փոխանցեք պարոն Քերոփյանին։ Ես նկատել եմ, որ ինքնակցերսացիոն նկատմամբ ինտերնացիոնալ նկատմամբ սերունի։